Իրադարձային օրն ամփոփել է մոլորակ լրատվականը, Ֆորտունա եթում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռու մարզի Մեծ Բարնի համայնքը փորձում են դարձնել զբոսաշրջության կենտրոն, բացի սա Մեծ Բարնին աչքի է ընկնում նաև գյուղատնտեսական հաջողություններով, այստեղ մշակում են հնդկաձավար, ոլոր, կտավհատ, ստեղծել են գյուղատնտեսական կոլեկտիվներ, կառուցվում է անասնաբուժական կենտրոն ու մանկապարտեզ։ Մեկ խոսքով Մեծ Բարնի զարգացման ամենաբուրըն շրջանն է ապրում իր պատմության մեջ։ Մարզի ղեկավարն արձանագրել է, որ առաջընթացը տեսանելի է, իսկ հնարավոր խնդիրների դեպքում էլ մարզպետարանը լիակատար աջակցություն կցուցաբերի։ Առավել մանրամասն առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզում բերքահավաքի բուրըն շրջանն է, լոռեցիներն ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքի պտուղներն են հավաքում։ Մարզի ղեկավարն էլ շարունակում է լինել տարբեր տարածաշրջաններում, ծանոթանալ ինչպես բերքահավաքի ընթացքին, այնպես էլ ընթացիկ այլ հարցերը տեղում քննարկել։ Մեծ Բարնի համայնքում էր մարզպետ Նալբանդյանի աշխատանքային հերթականայցը, առաջին կանգառը կառուցվող մանկապարտեզի շինհրապարակում է։ Հենց այս տարածքում մոտ 50 երեխա շուտով կկարողանա նախադպրոցական գիտելիքներ ստանալ։ Գալիորեն զարգացող համայնքում, որը տարածաշրջանի մեծ համայնքներից է, մանկապարտեզ ունենալու անհրաժեշտություն ուներ, և ծրագիրը 2016-ից իրագործման փուլ անցավ։ Ու քանի որ համայնքի բյուջեով հնարավոր չէր իրականություն դարձնել այն, օգնության հասավ պետական միջոցները։ Պետական բյուջեից 2016 թվականից սկսած կատարվում են ներդրումներ, ընդհանուր ծրագրի արժեքը 135 միլիոն դրամ է, և 2018-19 թվականներին ամբողջությամբ մանկապարտեզի շինարական աշխատանքները կավարտվեն։ Այս պահի դրությամբ 2017 թվականին շուրջ 40 միլիոն դրամի պետական բյուջեից ներդրում է կատարվել, այն շարունակական ծրագիր է, որոշակի ներդրում կլինի նաև 18-19 թվականներին, և մենք կունենանք ամբողջական ավարտված մանկապարտեզ։ Համայնքը նաև գյուղատնտեսությամբ զարգացողների թվում է։ Մեծ Բարնիում մշակվում է հատիկանդեղեն, որն իշ ծավալներով ու տեսակով եզակի է ոչ միայն մարզում, նաև հանրապետությունում։ Եզակի համայնքներից է, որ 1 քառակուսի մետր մենք ազատ վարելահող չունենք, և անկեղծ ասած այս տարի, եթե ունենք համայնքներ, որ բերքատվությունը մեզ չէր գոհացնում, իհարկե նախորդ տարիների հետ համեմատած Մեծ Բարնիում նույնպես բերքատվությունը մի փոքր պակաս է, բայց ունենք տեսակներ, որ իրենց արդարացնում են և եզակի են նույնիսկ հանրապետությունը։ Համայնքի ղեկավար Գագիկ Պալյանը նշում է, որ անցած տարվա առաջին փորձով արդեն այս տարի մեծ քանակի հնդկաձավարի բերքի են սպասում, խոսքը գնում է 80-ից 100 տոննայի մասին։ Զուգահեռ նաև իրացման խնդիր է առաջացել, ինչի մասին տեղեկացնում են մարզպետ Նալբանդյանին։ Անցյալ տարի առաջին անգամ ստեղծվել է ուրեմն Վանքաձոր կոչվող հնդկաձավարի սպառողական կոոպերատիվը, ստացվել է բերքը, բայց այս պահին փոքր-ինչ խնդիրներ կա ուրեմն վերամշակող գործարանի հետ կապված արտադրողականության առումով, մենք ստացել ենք նմուշները, արտադրվել են հենց այդ գործարանում մշակվել է, բայց քանի որ այս տարի ավելի շատ է ցանվել, ծորենից սրտարված տարածներում ցանվել են նույնպես հնդկաձավար, այսինքն ավելի մեծ քանակներ ենք սպասում մոտ 2-3 օրից կսկսվի հնդկաձավարի բերքահավաքը, ուստի պետք է պատրաստ լինենք և խոչընդոտներին, և առավելություններին։ Հարցը բարձացվեց, ես կփորձեմ գյուղնախարի հետ անպայման այդ հարցը կարգավորել, որպեսզի մյուս տարիներին մենք պրոբլեմ չունենանք։ Վաղ Գարնանը համայնքի ավելի քան 850 հեկտարի մոտ 200 հեկտարը ցրտահարությունից տուժեց, 60-ից 70%-ը ցրտահարվեց, համայնքը լուծումը գտավ այլ կուլտուրաների մշակմամբ, Մեծ Բարնիում ցանվեց ոլոր, ոսպ, կտավհատ, հիմա նաև այլ հեռանկարներ են գծում։ Ստեղծված կոոպերատիվը այս պահին սպասում է այն սարքավորումներին, որը կտավատից ձեթ է ստանալու սառը մզման եղանակով, իսկ մյուսները ընդհանրապես կարող են շուկա հանվել կամ օգտագործել Մեծ Բարնի համայնքի տնտեսությունների համար։ Կոոպերատիվը, որը ստեղծվել է համայնքում, շատ լուրջ աշխատանքներ է իրականացնում, շատ կազմակերպված և օրինակելի է նաև մնացած համայնքներում ստեղծվող և ստեղծված կոոպերատիվների համար։ Առաջին անասնաբուժական կենտրոնը Լոռիում Ստեփանավան Տաշիր հատվածում էր բացվել։ Շուտով նման կենտրոն կունենա նաև Սպիտակի տարածաշրջանը։ Անասնաբուժական կենտրոն ստեղծվում է Մեծ Բարնիում։ Մենք նաև շնորհիվ այս կառույցների, որ գյուղնախարության հետ և տարբեր միջազգային կառույցների հետ փորձում ենք իրականացնել, շնորհիվ այս կառույցների մենք անասնաբուժական խնդիրներ գրեթե չենք ունենա։
Կենտրոն անասնապահության զարգացմանը կնպաստի մեծ սպասելիքներ ունի Գագիկ Պալյանը։ Անասնաբուժական կենտրոնը իր մեջ ներառում է նաև արհեստական սերմնավորման գործառույթ, որի միջոցով մենք կարող ենք ստանալ ավելի մսատու, ավելի կատնատու սորտեր։ Իհարկե դրա առումով մեծ ժամանակ է պետք, մոտ 3-5 տարի, մինչև մենք առաջի պտուղները կստանանք և նրանք արդեն կդառնան կովեր, որոնք կտան կատնատվություն նոր այդ ժամանակը, բայց իհարկե սկսվել է այդ ճանապարհը և հուսով ենք, որ ոչ վաղ ապագայում մենք կունենանք այդ արդյունքները։ Զբոսաշրջությունը մարզի համար գերակայողություն է և այն փաստը, որ համայնքապետերը դա գիտակցում են ու առավել ակտիվ են, մարզպետն Ալբանդյանը այն շատ լավ է որակում։ Մեծ Պարնի համայնքի ղեկավարը այս առումով ճիշտ է գնահատում իրավիճակը և այն հնարավորությունը, որ կտա հետագայում թռչկանը, և ճիշտ օգտագործելով ինքը կարողացել է միջազգային կառույցների հետ մոտ 50,000 եվրոյի ծրագիր բերել համայնք։ Ծրագիրը համայնք հասնում է թռչկանի ուղությամբ, թռչկանի տարածքում կստեղծվեն հանգստի գոտիներ և բնության հրաշալի այս անկյունը կվերածվի զբոսաշրջային լավագույն ու սիրելի վայրերից մեկը։ Մարզպետը ծրագիրը չափազանց կարևորեց, նշելով, որ աստիճանաբար մասնավոր հատվածը ևս ներդրումներ կանի համայնքի հետ համագործակցությամբ, ինչից կշահի ինչպես Մեծ Պարնին ու ներդրողը, այնպես էլ Լոռու մարզը։ Աշխատանքային այսի ընթացքում Արթուրն Ալբանդյանը, ծանոթանալով ստեղծվածին հենց տեղում, լսելով բարձրաձայնած խնդիրների մասին, շեշտեց այն, որ ինչպես մարզային իշխանությունը, այնպես էլ կառավարությունը կանգնած է աշխատող համայնքի կողքին և աջակից ցանկացած խնդրում։ Անետ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Մեծ Պարնի։Շառնակում ենք թողարկումը։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամից տեղեկացնում ենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը կատարել է խոշոր նվիրաբերություն՝ 5,557,360 ՀՀ դրամ իր 1 տարվա աշխատավարձը և պատգամավորական գումարը, փոխանցելով Զինծառայողների ապահովագրության հիմնադրամ։ Ոչ պակաս մեծ է ներդրումը նաև Տաշիր քաղաքում, որտեղ Կարապետյանի ֆինանսավորմամբ կառուցվում է քաղաքային զբոսայգին։ Սարգիս Գոքորյանն է պատմում։ Տաշիրում շինարարական եռուզեռը մի քանի շաբաթ է մեծ թափով ընթանում են քաղաքային այգու վերակառուցման աշխատանքները։ Ճահուկյանի անվան փողոցին հարակից այս պուրակը ստեղծման նորից նորոգման ու բարեկարգման երես չի տեսել։ Սալիկները պոկվել ու վնասվել էին, խոտածածկ տարածքները չէին խնամվում, այգու շատրվաններն էլ շարքից դուրս էին եկել։ Այգու նախկին տեսքը վերականգնելու և այն ժամանակակից մոտեցումներով հանգստի վայր դարձնելու նպատակով ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շուրջ 200,000 դոլար ներդրում է կատարել, որի շնորհիվ հնարավոր կդառնա Տաշիրի կենտրոնը դարձնել առավել բարեկարգ և հյուրընկալ։ Այգու սալիկապատման, կանաչապատման, տարածքի ընդհանուր բարեկարգման աշխատանքներին զուգահեռ վերակառուցվում են նաև շատրվանները, որոնցից քառորդ դար ջուր չի հոսել։ Այս ներդրմամբ Կարեն Կարապետյանը երկու կարևոր նպատակ է հետապնդում. նախ քաղաքի բնակիչների համար ստեղծել զբոսանքի և ժամանցի համար անհրաժեշտ պայմաններ, և որ նույնքան կարևոր է Տաշիրը գրավիչ դարձնել նաև հյուրերի համար։ Հիմնական քաղաքային կենտրոնական այգին է, մարդկանց հոսքը, շարժը բավականին շատ է, և քանի որ մարդկանց շարժը շատ է և այգին ոչ բարեկարգ է և գայտակղիչ տեսք չունի, իսկ պատճառով այգու ուրեմն հիմնանորոգումը շատ կարևոր է համարում։ Այգին հիմնականում նորոգվում է բոլոր ուղղություններով, և կանաչապատման, և քայլուղիների սալիկապատում, և ժամանակակից լույսերով։ Այգու վերջնական հատվածում մեր շատրվանները, որոնք գրեթե չէին գործում, քանի որ շատ հին էին և չէին կարողանում աշխատել, հիմա մենք ունենալու ենք սուպեր ժամանակակից, շատ սիրուն, շատ գեղեցիկ, ուրեմն, շատրվաններ, որը ես կարծում եմ, որ ուրեմն գայթակղիչ կլինի և մեր քաղաքացիների համար շատ գեղեցիկ և շատ հաջելի ժամանց անցկացնելու վայր կլինի։ Տաշիրի կենտրոնի բարեկարգման աշխատանքները սկսվել էին 2016-ին, հիմնովին նորոգվել և գիշերային լուսավորությամբ են ապահովվել քաղաքի հրապարակը, հրապարակից կենտրոնական փողոց տանող պողոտան, Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված եկեղեցու հարակից տարածքը և այլն։ Տաշիրի կենտրոնը հիմնովին բարեկարգելու համար Կարապետյանների ընտանիքը շուրջ 2,000,000 դոլար ներդրում է կատարել։ Այս աշխատանքները ամբողջացնելու է գալիս քաղաքային զբոսայգու շինարարությունը, և 13,000 քառակուսի մետր տարածք շատ շուտով կվերածվի զբոսանքի և երեխաների զվարճանքի ժամանակակից կենտրոնի։
Ташилум Карен Карапетяни и Каравалучан Хамафинанса Волман Пактивентацки Мечернаев Нахкинум Горцадиш Комитет Инцараяц Шенки Химна Норокман Ашхатанка Авартиц Хетоайн Кдарна Ерехандери Збагватуцян и Социалакан Цараюцюндери Тарацкайн Хамалич Кентрон Карапетяндери Интаник Жаманци и Сбосанки Вайджери Каруцман Нушадруцюне Дарцнум Вочмиайн Ташилум Карен Карапетяни Ворту Вахе Карапетяни Нахадзернуцямп Антануме Наев Ванадзори Азатамартик Нери Пураки Химнандорокума, айньевас ир наравориусюннеров хавакнум е дарнал марзи айцекартериц мека. Саркис Гокориан, Молорак. Թողարկման այս հատվածում անդրադառնանք M6 միջպետական ավտոճանապարհի շինարարության աշխատանքների ընթացքին, հետևել է Վաչե Մատինյանը. Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման M6 միջպետական ավտոճանապարհի Վանաձոր Ալավերդի հատվածի լայնածավալ հիմնանորոգումը շարունակվում է։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը այցելել է նշված ճանապարհահատված շինարարական աշխատանքների որակին և ընթացքին հետևելու։ Ճանապարհի վերականգնման և բարեկարգման ծրագիրը մեկնարկել է անցած տարվա սեպտեմբերին։ Վանաձոր Ալավերդի հատվածը սպասարկում են միանգամից 3 կազմակերպություն։ Շինաշխատանքների ընթացքում ամբողջությամբ ավարտվել է կամուրջներից մեկի կառուցումը, ավարտվել է նաև 3 թունելներից 2-րդի հիմնանորոգումը, որը տարիներ շարունակ վտանգավոր և դժվարանցանելի է եղել երթևեկության համար։ Այստեղ հատակ նիջեցնելու եղանակով թունելի բարձրությունն ավելացվել է 2 մետրով, համապատասխանեցվելով ճանապարհաշինական ընդունված նորմերին։ Այն նաև լայնացվել է, հիմնովին վերանորոգվել են պատերն ու առաստաղը, մնացել է միայն լուսավորության հարցը, լիովին բարեկարգվել է նաև 3-րդ թունելը։ Նախարարը ծանոթանալով աշխատանքներին նշեց, որ այստեղ անհրաժեշտ են բարեկարգման լրացուցիչ աշխատանքներ, որոնք կքննարկվեն ընթացիկ աշխատանքներին զուգահեռ։ Վանաձորից եկող ճանապարհի առաջին հատվածում այս պահին ասֆալտապատման աշխատանքները ձգձգվում են ենթակառուցվածքները վերամոնտաժելու պատճառով։ Ուշացնում են ՀԵԿ-ի, ինչպես նաև ջրատար նոր խողովակները տեղադրող և հները ապամոնտաժող աշխատանքները։ Նախարարը պահանջեց հստակ վերջնաժամկետ և հանձնարարեց, որ բոլոր 5 խողովակները ապամոնտաժեն և նորերը տեղադրեն մինչև օգոստոսի 15-ը։ Հակառակ դեպքում կգիրառվեն տուժեր, այդ թվում նաև պայմանագրի վերանայում։ Օգոստոսի 15-ին, որ վերջացնում են, ինչքան ժամանակում եք խլացում անում։ Օգոստոսի 15-ին վերջացնում են, խոստանում ենք մենք հելավ արդեն։ Ճանապարհի որոշ հատվածներում առկա է նաև սեփականաշնորված հողատարածքների իրացնելու խնդիր։ Նախարարին ներկայացվեց կատարված աշխատանքները, ճանապարհի լայնացումը, կառուցված հենապատերը, կտրուկ վայրեջք վերելքների մեղմացումները։ Վահան Մարտիրոսյանը ընդհանուր առմամբ շինարարության ընթացքն ու որակը գոհացուցիչ գնահատեց, չնայած դրան բոլոր 3 կազմակերպություններին հանձնարարեց խստագույնս հետևել պայմանագրով նախատեսված ժամանակացույցին, միաժամանակ պահպանելով որակի պահանջները և հաշվի առնել նաև բնապահպանական նորմերը։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Մեր լազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։